Դեռևս 1990-ական թվականներին բազմամարդ բնակչություն ունեցող Քարաբերդ գյուղում ընդամենը 42 ընտանիք է բնակվում։ Տարիներ առաջ Թաղամասի բնակիչների մի մասը անասուններին պահելու նպատակով տեղափոխվեցին գյուղին կից հանդամաս, հետագայում մշտական բնակություն հաստատեցին այստեղ։ Տեղացիներն այս Թաղամասին քյոխվախլու անունն են տվել։ Այժմ այստեղ 7 ընտանիք է բնակվում, որոնց հիմնական զբաղմունք անասնապահությունն է։ Ինչպես Քարաբերդի, այնպես էլ այս Թաղամասի բնակիչների խնդիրները նույնն են՝ կենցաղային տարրական պայմանների բացակայությունը։ Մենք ստեղ ապրում ենք, անասնապահություն ենք անում, ոչ մի բան։ Աշխատանք չկա, բան չկա, դրանով ենք գոյատևում։ Գյուղում նույնիսկ մթերային խանութ չկա։ Իրենց ամենօրյա սնունդն ու կենցաղային պարագաները քաղաքից են բերում։ Դպրոցում անկապարտ էլ չի գործում։ Այդ է պատճառը, որ հատկապես երիտասարդ ընտանիքները հեռացել են գյուղից, մնացել են հիմնականում տարեցները։ Թաղամասի վերևի հատվածում ոսկու հանքավայր կա, որի բացասական ազդեցությունը բնակիչները զգում են իրենց առողջության վրա։ Հանքը խորանը մա, հանքերը շատանը մա, ջրերը իրար-իրան շարքի ձելնում են։ Ստեղի ջուրը խմել չէ, փորացավ է սնում։ Տեղաբնակները կարծում են, որ աղբյուրները ցամաքել են հանքի պայթեցումների պատճառով, ինչն էլ բազմաթիվ անհարմարություններ է ստեղծում։ Խմելու ջուրը քաղաքից են բերում, այգիներն էլ ոռոգում են հանքից հոսող ջրերով։ Ազին վերջերտանի ու սարի շկտրելու արդին է գցելու, գցավ, այս ես ծառները պճացել են, սաղ ճայել ծառներին ջրի խաթեր ոչումուն չումենք։ Խնձորը թափմա, գիտես ինչ այգի եմ ունեցել, անապատատար է։ Հանքի շրջակայքում նայում ենք, ապա այնտեղ միևնույն է, ամբողջ հանքը բացված է, փոշին տարածվում է շրջակա միջավայրով, և այդ տարածքներից նաև ջրեր են հոսում, խառնվում, մարդիկ այնտեղ ոռոգում են իրենց այգիները։ Եթե մեկ օր էլ ջուրը չեն փոխում, մամրապատում է, անասունները չեն խմում, ասում են, եթե այսպես շարունակվի, անասունները կսատկեն։ Ապրանք հարոտավար չունի, 5 հատ ապրանք են դիան, թոլայինը սատկեն։ Մենք առում ունենք այդտեղ, մի օր մնում է, կովերը չեն խմում, եթե չեն խմում, ուրեմն կաթը չկա, միսը չկա, ջուրը ոչ մի բան չկա։ Ապրանքը ծարավ է, հրեն կովից պտուկները լավի վեր քայլ է, դա չորությունից նա։ Այսպես նստած կաճանում է։ Այսօր ասենք անասունները, դե որ վերևները ջուր չկա, այս չեն խմում, բայց մենք ամեն օր այս նվանում ենք, որ ասենք մենք ծերնի քոյնը խմեն ջուրը։ Այս ոսկու հանքը մեր բնությանը վնաս տվեց, մեր բնությանը, մեր կովերին վնաս տվեց, մենք ոնց որ կվարծիրայում կով պահենք։ Անցած տարի ոսկու հանքավայրը շահագործող ասած սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հանքի ընդլայնման հայտ է ներկայացրել։ Բնակիչները մտավախություն ունեն, որ այդ պարագայում արոտավայրերը կպակասեն, անասնապահությունն էլ կտուժի։ Հանքի տարածքներն է, դե այստեղ քանդեցին են, մյուս կողմն էլ հիմնորից ուզում են քանդեն, բայց այնց ընդլայնում չկա։ Այս հանք ընդլայնում, որ վեր ունեմ, մեր անասունները մի մեծ համայքը մսկի, այսքան անասուն չկա, այսքան որ ստեղ։ Ըստ իրավապաշտպան Օլեգ Դուգարյանի, տեղացիների համար սոցիալական կորպորատիվ պատասխանատվության շրջանակներում որևէ ծրագիր չի իրականացվել այն դեպքում, երբ նրանք գտնվում են հանքի անմիջական ազդեցության տակ։ Եվ դա մեզ բերում է նրան, որ մենք մեծ տեսլականներ և մեծ սպասումներ չենք կարող ունենալ այսօրվա մերօրյա հանքարդյունաբերությունից։ Խնդիր է նաև ճանապարհի վիճակը, որն ավելի է վատթարացել հանքավայրի բեռնատարների պատճառով։ Բնակիչներին խոստացել են վերանորոգել, բայց մինչ օրս չեն արել։ Մի անգամ տրակտորը քսեցին, քերեցին ու վсё։ Հիմիկել նոր եկել եք, ճանապարհ չկա։ Էհանակ էսա թողալու են գնան, իհարկե հիմա փող են լվանում գնան, բայց մենք ստեղ ենք։ Իրաս պայմանագրի մեջ կա, որ այս ճանապարհները պետք է նայեն։ Ոչ մեկը դեռ չի լմ, աղջիկ ջան։ Մեզ կաս ասին օգնություններ կտանք, ձեզ կապահովենք, ամեն ինչը լավ կլինի, եկ անխափեցին, ստորագրություն վեկալը, հլահարևաններով իր այց է նեղվեցին, մեկը ստորագրեց, մեկը չստորագրեց, իրանց գործնարին ու պրծան, սյո։ Քաղաքացուցանը Լոռու մարզի Քարաբերդ բնակավայրից։